Առաջնային մեր անելիքը ոչ թե չենք դիտարկում, դա եղել է եւ շարունակում է մնալ մեր քաղաքացիների պահանջը, քրեա օլիգարխիկ համակարգը վերջնականապես պետք է արմատախիլ արվի Հայաստանի Հանրապետությունում։ Իմ ասելիքը եւ պլանը չի փոխվել, այդ ուժերի լիդերները պետք է բերվեն պատասխանատվության Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։ Նրանք քրեական պատասխանատվության պետք է ենթարկվեն ձեզ հայտնի գործերով եւ քրեա օլիգարխիայի ունեզրկումը պետք է շատ մեծ տեմպերով եւ արագ տեղի ունենա ապօրինի գույքի բռնագանձման մեխանիզմով, քրեական գործերով, պետական շահերի պաշտպանության համակարգով, համայնքային շահերի պաշտպանության համակարգով եւ ի վերջո այս քաղաքական ուժերը իրենք քաղաքական ուժեր չեն, իրենք քրեա օլիգարխիկ համակարգի ներկայացուցիչներ են եւ պիտի նրանք պետքա գործունեության դաշտ չունենան Հայաստանի Հանրապետությունում։ Ինչպես ասել եմ, պատերազմի եռագլուխ կամ լրտեսական եռագլուխ կուսակցությունը պետքա արմատախիլ արվի Հայաստանի Հանրապետությունից։ Քաղաքական դաշտում էտա մեր առանցքային անելիքը։